Մեր խնդիրը Իլհամ Ալիևի եւ Էրդողանի հետ է։ Բայց որպեսզի մենք կարողանանք սրանց հետ խնդիրը լուծել, նախ եւ առաջ պետք է խոչընդոտը ներքին հեռացնել իշխանությունից, որովհետեւ նա է ներկայացուցիչը Ադրբեջանի եւ Թուրքիայի Հայաստանում։ Մենք սա անընդհատ ասում ենք, կարծես ժողովրդի մոտ ձևակերպվել է այդ միտքը, հա, այդ Թուրքիայի ներկայացուցիչ, բայց խորապես չենք գիտակցում սրա իրական պատկերը։ Իրական պատկերը այն է, որ մենք ունենք գործ մի իշխանության հետ, որին մեզ 1915 թվականին ցեղասպանած, մինչ օրս մեր թշնամական մյուս երկրին զինող, ամեն ինչով աջակցող, մեր ժողովրդին էթնիկ զտման ենթարկող Թուրքիայի նախագահը գովում է այս երկրի իշխանությանը։